Ողջույն բոլորին։ Այս վարժանքը նվիրում եմ մեր ներսում ապրող փոքրիկ մանկիկին։ Փոքրիկ մանկիկը մեր էներգետիկ կառուցվածքի ու մեր անձի կարևորագույն կողմերից մեկն է։ Առողջ հիմքը, առողջ մանկությունը մեր ամբողջ անձի և երջանիկ կյանքի հիմնասյունն են։ Առողջ փոքրիկ մանկիկը մեզ տալիս է վստահություն, էներգիա, ինքնադրսևորման կարողություն։ Սակայն շատերս մեծացել ենք պատերազմով կամ ծանր ժամանակաշրջաններով անցած սերունդների գրկում, և մեր ներքին մանկիկը հաճախ վերք է կրել։ Այս ներդիտարկումը հնարավորություն կտա հանդիպել ձեր ներքին մանկիկին նրբորեն, սիրով և ընդունմամբ։ Նստեք այնպես, ինչպես հարմար է ձեզ։ Կարող եք պառկել։ Կարևոր է, որ ձեր մարմինը լիովին հանգիստ լինի։ Փակեք աչքերը։ Ուշադրությամբ պարզեք, որտեղ է գտնվում ձեր գիտակցության կենտրոնը։ Պտտեք դանդաղ ձեր գլուխը և զգացեք, որտեղից եք դիտում աշխարհը։ Երբ գտնեք այդ կետը, պատկերացրեք, որ այն փայլուն փոքրիկ աստղիկ է։ Այժմ դանդաղ շարժեք այդ աստղիկը դեպի ձեր ուղեղի կենտրոնը, ապա թող այն սահի ներքին կոկորդով, կրծքով, մինչև հասնի սրտի կենտրոն։ Ձեր սրտում բացվում է մի դուռ։ Դանդաղ մտեք ներս։ Նայեք շուրջը։ Ի՞նչ եք տեսնում։ Ինչպիսի՞ տարածք է։ Լի է լույսով, հարմարավետությամբ։ Տարածության կենտրոնում ձեր ներքին երեխան է նստած։ Նայեք նրան։ Ի՞նչ տարիքում է նա։ Ի՞նչ է զգում։ Ինչո՞վ է զբաղված։ Մոտեցեք նրան, գրկեք նրան, վերցրեք ձեր գիրկը, պատկերացրեք, թե ինչպես եք փաթաթում նրան կանաչ հարմարավետ վերմակով, և նա տաքանում է ու հանգստանում։ Դիմեք մեծ հորը, արական ճիշտ սկզբունքին, արական էներգիային։ Ես խնդրում եմ իմ հայր մոտենալ և կանգնել իմ հետևում։ Նա կանգնում է ձեր հետևում և աջ ձեռքով գրկում է ձեզ, ձեր ներքին մանկիկի հետ։ Ասեք ինքներդ ձեզ. Ես թույլ եմ տալիս ինձ զգալ պաշտպանված։ Ես թույլ եմ տալիս աշխարհին լինել ինձ համար հուսալի։ Ես թույլ եմ տալիս ինձ սահմանել իմ սահմանները ճկուն ու սիրով։ Ես թույլ եմ տալիս ինձ ուժեղ լինել և վստահ իմ ընտրություններում։ Ես թույլ եմ տալիս ինձ փոխհարաբերություններ կառուցել բացարձակ լույսի վրա։ Պատկերացրեք, որ ձեր աջ կողմը լցվում է ուժեղ ոսկեգույն լույսով։ Ձեր ներքին մանկիկը լցվում է ուժով։ Հիմա դիմենք մեծ մորը, իգական սկզբունքին, իգական էներգիային։ Ես խնդրում եմ քեզ, մայր իմ, գալ ու կանգնել իմ հետևում։ Նա մոտենում է ձախ կողմից և ձախ ձեռքով գրկում է ձեզ ու ձեր ներքին մանկիկին։ Ասեք ինքներդ ձեզ. Ես թույլ եմ տալիս ինձ ընդունված լինել։ Ես թույլ եմ տալիս ինձ սիրել ու սիրված լինել։ Ես թույլ եմ տալիս իմ զգացմունքներին բացվել։ Ես թույլ եմ տալիս ինձ ազատորեն արտահայտել իմ ներաշխարհը ձայնովս, քայլերովս և սրտով։ Ես այն եմ, ինչ կամ։ Ես թույլ եմ տալիս նյութական աշխարհին ընդունել ինձ այնպիսին, ինչպիսին կամ։ Ես թույլ եմ տալիս իմ հոգևոր կողմերին դրսևորվել նյութական աշխարհում։ Հիմա պատկերացրեք, թե ինչպես մեծ հայրն ու մեծ մայրը միաձուլվում են մեզ հետ, միահուսելով մեր սրտի կենտրոնում։ Այժմ դիմեք ձեր ներքին մանկիկին սիրով։ Ես թույլ եմ տալիս քեզ լինել երջանիկ։ Ես թույլ եմ տալիս քեզ ուրախանալ յուրաքանչյուր օրվա համար։ Ես թույլ եմ տալիս քեզ դրսևորվել։ Ես թույլ եմ տալիս քեզ զգալ։ Ես թույլ եմ տալիս քեզ ապրել։ Ես թույլ եմ տալիս քեզ առատություն։ Ես թույլ եմ տալիս քեզ աճել ու զարգանալ։ Ես թույլ եմ տալիս քեզ ստանձնել պատասխանատվություն քո կյանքի, քո ընտրությունների և քո իրականության համար։ Այժմ ասեք ինքներդ ձեզ. Ես վերցնում եմ պատասխանատվություն իմ կյանքի, իմ իրականության, իմ հարաբերությունների իմ մասի համար։ Ես թույլ եմ տալիս ինձ փոխել իմ իրականությունը, դարձնելով այն բարենպաստ և հարմարավետ ինձ համար։ Պատկերացրեք, թե ինչպես ձեր ներքին մանկիկը կրծքում և ձեր կրծքի հատվածում փայլում է վառ աստղիկ, ոսկեգույն, արծաթագույն շողերով։ Այն լուսավորում է ձեզ ներսից, տարածվում ձեր շուրջը խաղաղ լույսով։ Նայեք ձեր ներքին մանկիկին, ինչպես է նա փոխվել։ Արդյոք ամեն ինչ ունի, եթե ոչ, ապա տվեք նրան այն, ինչ խնդրում է։ Թողեք, որ լույսը լցնի ձեր սիրտը, բացեք պատուհանները, թող տարածությունը մաքրվի, թող թափանցիկ պատերը լցվեն արևով և ուրախությամբ։ Գրկեք ձեր ներքին մանկիկին։ Վստահ եղեք, որ նա երջանիկ է, որ նա ուրախ է։ Հիմա դանդաղ սկսեք վերադառնալ։ Խորը շնչեք, զգացեք ձեր մարմնի բոլոր մասերը, դանդաղ արտաշնչեք և երբ պատրաստ լինեք, բացեք աչքերը։